Վանաձորում դարոշնիկ սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը եւ պատվիրատու կառույցները հաճախ անպատասխանատու վերաբերմունք են ցուցաբերում ոչ միայն փողոցների, այլ նաեւ ազգային հարստություն համարվող խմելու ջրի նկատմամբ։ Խմելու ջուրը չի հասնում բնակիչներին օրեր շարունակ, սակայն լցվում է կոյուղի։ Ինչպես ներքուս Չմբոստանա քաղաքացին, երբ իր աչքի առջև իրից խմելու ջուրը հոսում է կոյուղի։ Կուկարած թեմի առաջնորդ Սեպու եպիսկոպոս Չուլջյանը հայրական հորդորով իր արդարացի դժգոհությունն է հայտնում ծառայությունների կողմից խմելու ջրի նկատմամբ նման վերաբերմունքի համար։ Այդ 5-րդ օրն է։ Եկեղեցին եւ եկեղեցու թաղամասի ազգաբնակչությունը զրկված են ջրից։ Եվ ոչ ոք չի մտածում այս մասին։ Իսկ ջուրը մեր աչքի առջև եկեղեցու բակում մաքուր խմելու ջուրը հոսում, հորդում է եւ միանում ինչպես ասում են կոյուղի, թափվում է կոյուղի, սրբությունը մենք թափում ենք կոյուղի, իսկ ժողովուրդը զրկված է ջրից, ժողովրդի ձայնը ոչ ոք չի ուզում լսել, ոչ մի իրավասու մարմին չի կարողանում ասեցնել այս գործընթացը, ով պետք է պատասխան տա կորչող հազարավոր խորանարդ մետր ջրի համար։ Այն դեպքում, երբ ազգաբնակությունից մեկը չի վճարում ջրի համար, անմիջապես դատարան են տանում, պահանջում են ազգաբնակությունից խնայել ջուրը, իսկ ինչպես է խնայվում ջուրը, այն մարմնի, այն կառույցի կողմից, ով պատասխանատու է։ Ասում են, թե արտասահմանյան մի կազմակերպություն է, որ անկախ է և ոչ ոքին հաշվետու չէ, ուրեմն ժողովրդին էլ հաշվետու չէ այս կազմակերպությունը, ոչ Աստծո են վախենում, ոչ մարդկանցից ամաչում, մինչև երբ այսպես պիտի շարունակվի, իրավունք չունի ժողովրդի իրավունքները պաշտպանելու։ Ով է այն մարմինը, որ պետք է պաշտպանի ժողովրդի իրավունքը։ Մեղ չէ այս ջուրը, չէ որ մենք օրհնում ենք հացը, ջուրը, աղը, եւ ապա ինչպես ենք վերաբերվում Աստծու մեծագույն պարգևի, հացի, աղի, ջրի նկատմամբ, ինչպես ենք վերաբերվում։ Եվ բնականաբար Աստված էլ վերաբերվում մեզ այնպես, ինչպես մենք իրեն նկատմամբ, իր ստեղծած բարօրությունների համար, իր ստեղծած բարիքների համար։ Ահ, եւ պատասխանը այս է, ամոթ է ի վերջո, պետք է դադարեցնել այս ամբարդավանությունը։